Բարև ձեզ, դուք դիտում եք դիտակետը, այսօր իմ հյուրը Բեկում ժողովրդավարության աջակցության կենտրոնի նախագահ Արթուր Մինասյանն է, ողջույն Արթուր։ Բարև ձեզ։ Վաղուց չենք հանդիպել, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Վերջին անգամ հանդիպեցինք, երբ նախագահական ընտրությունների նախագահական էր, չէ՞, եթե չեմ սխալվում, երբ քվյաթերթիկ կերակ այդ իսկ երբ փորձելով ուշադրություն հրավիրել ընտրատեղամասերում տեղի ունեցող խախտումների եւ առհասարակ ընտրությունների ընթացքում տեղի ունեցող խախտումների վրա։ Արթուր, ձեզ հրավիրել եմ զրուցելու շաբաթ օրը հունվարի 18-ին Ազատության հրապարակում տեղի ունեցած անդրահավաքի դեմ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրման անդրահավաքին, այդ անդրահավաքի ժամանակ տեղի ունեցած մի քանի փոքրիկ դրվագների, դրանից հետո Facebook-ում եւ Մամուլում տեղի ունեցած արձագանքների, ինչպես հանրապետական թևի, այնպես էլ այլ նախաձեռնությունների, բայց կսկսեմ ակցիայի ներկաների թվով։ Հանրահավաքը աննախադեպ էր այն առումով, որ բավական շատ թվով մարդ էր դուրս եկել հրապարակ, տարբեր գնահատականներով 7-ից 10 հազար այդպես գնահատում են, այդքան մարդ կար, ինչով էր դա պայմանավորված ըստ քեզ։ Նախ իրոք պետք է փաստել, որ հանրահավաքը աննախադեպ էր և նախաձեռնությունը քաղաքացիական կարողացավ մեծ քանակով մարդ հավաքել։ Դրա հիմնական պատճառը հետևյալն է. Մինչ այս բոլոր քաղաքացիական նախաձեռնությունները, նախաձեռնությունը, որոնք իրենց համարում էին քաղաքացիական, Հայաստանում վարում էին մի այնպիսի մարտավարություն, որի իմաստը հետևյալն էր. քաղաքական ուժերը բոլոր համարվում էին վատը, հարճակվել էր չհամագործակցություն քաղաքական ուժերի հետ, այդ թվում նաև ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ, որոնք որ պայքարում էին Սարսարքսյանի ռեժիմի դեմ։ Եվ արդյունքում դուք երևի հիշում եք այդ ակցիաները, երբ ինչ-որ քաղաքական գործիչ էր ընդդիմադիր հայտնվում և անմիջապես շատ բուռն բացասական արձագանք էր տեղ ունենում։ Այս նախաձեռնությունը երևի թե առաջին նախաձեռնությունն է քաղաքացիական Հայաստանում, որը որ հստակ սկզբունք դրեց, որ իրենք ունեն խնդիր, հարց և ցանկացած քաղաքական ուժ, քաղաքացի, ցանկացած միավոր, որը դեմ չի լինի, դեմ կլինի պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրմանը, այսինքն կկիսի իրենց տեսակետները, ապա նրանք խնդիր չունեն համագործակցել։ Այսինքն ի տարբերություն նախորդ քաղաքացական ուրեմն պրոցեսների, սա ընդգրկուն էր, այսինքն մարտավարությունը այնպիսին էր, որ առավելագույնս մեծ քանակով մարդիկ ընդգրկվեն։ Եվ եթե նախորդ նախաձեռնությունների միջոցառումները փոքր ակցիաների էին վերածվում, 300-400 հոգի առավելագույնը մասնակցությամբ, այս դեպքում մենք տեսանք, ուրեմն 4 քաղաքական ուժերի, ոչ իշխանական, խորհրդանական ուժերի միացումը, ինչպես նաև արտախորհրդանական մի քանի քաղաքական ուժերի միացումը, որն էլ ապահովեց այդ ուրեմն բազմամարդությունը, որովհետև մենք վերջ-վերջո պետք է փաստենք, որ սիրենք մենք թե չսիրենք, լավն են մեր քաղաքական ուժերը ընդդիմադիր թե վատն են, ընդդիմադիր քաղաքական ուժերը Հայաստանում, դրանք այն միավորներն են, որոնք ունեն ամենաշատ ռեսուրսը, մարդկային, ֆինանսական եւ այլն եւ այլն, այն պոտենցիալ ունեն, որ կարող են համախմբել։ Եվ այս նախաձեռնությունը, դեմ նախաձեռնությունը, պաստուն առաջին նախաձեռնությունն էր, որը կարողացավ ճիշտ շեշտադրումներով իր շուրջը համախմբել ինչպես քաղաքացիական, այնպես էլ քաղաքական ուժերին։ Արթուր, ես հիշեցնեմ, որ դեմ նախաձեռնությունը ձևավորվեց 2013 թվականին, երբ օրենք ընդունվեց այն մասին, որ 1974 թվականի հունվարի 1-ից հետո ծնված Հայաստանի Հանրապետությունում զբաղվածություն ունեցող բոլոր անձինք պարտավորված են լինելու իրենց աշխատավարձի, մինչև 500 000 դրամ աշխատավարձի դեպքում 5%-ը, 500 000-ից բարձր 10%-ը պարտադիր կուտակումներ անել իրենց բարեկեցիկ ծերությունն ապահովելու համար։ Եվ վերադառնալով արձագանքներին, հանրահավաքից հետո շատ արագ արձագանքներ տեղի ունեցան իշխանական թևից, մասնավորապես ազգային ժողովի փոխոսնակ Էդուարդ Շարմազանովը նշել էր, որ քաղաքական ուժերը հարթակում բեք վոկալի դեր էին իրականացնում և հիմնական խաղացողը դրան քաղաքացիական ուժերն էին, այնուհետև Կարեն Ավաքյանը, եթե չեմ սխալվում, ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավորը նշել էր, որ նոր ընդդիմություն է ձևավորվում իդեմս քաղաքացիական ուժերի, քաղաքացիական դեմքերի և որ քաղաքական ուժերը այլևս իրենց սպառել են։ Սա ինչ է նշանակում, արդյոք նրանք վտանգ տեսնելով փորձում են շարժումը նույնականացնել իրենց հետ։ Տեսեք, նախկինում իշխանությունները մշտապես փորձել են այնպես անել, որպեսզի նվազեցնեն ոչ իշխանական անդիմադիր ուժերի
դերը, ազդեցությունը եւ այլն, որովհետեւ իշխանությունը շատ լավ հասկանում են այն, ինչ որ ես նոր ասացի, այդ քաղաքական ուժերը լավն են թե վատը, սիրում ենք թե ոչ, այն ամենայնիվ ունեն ամենամեծ պոտենցիալ եւ ռեսուրսը, եւ իշխանափոխության իմաստով, իրենց իշխանություն պահելու իմաստով ամենամեծ վտանգն են ներկայացնում։ Եվ բնականաբար իշխանություն պետք է ամեն ինչ անի, որպեսզի նվազեցնի, ստորացնի այդ բեք վոկալ արտահայտություն, որ օգտագործել Չարմազանովը անդիմադիրների վերաբերյալ եւ այլն։ Դա քաղաքական ուժերը առանձնապես չէին էլ հերքում իրենց այնտեղ պասիվ գտնվելու հանգամանքը եւ կարեւորում եւ ողջունում էին երիտասարդների ակտիվ մասնակցությունը։ Եվ փաստորեն, եթե նախկին իշխանությունները քաղաքացիական նախկին նախաձեռնությունների ժամանակ մտահոգվելու խնդիր չունեին մի քանի պատճառներով, որովհետեւ իրենց իշխանությանը դա չէր սպառնում։ Մի քանի պատճառով նախ այդ նախաձեռնությունների պայքարի վեկտոր ուղղված էր դեպի իշխանափոխություն, ընդգծում եմ խնդիրը ոչ թե քաղաքացիական նախաձեռնությունների իշխանափոխության պահանջն է, թե այլայն, թե երբ որ դու ինչ-որ մի հարց ես բարձրացնում, քո վեկտորը պայքարի այն ամենայնիվ դեպի ուր է ուղված։ Բայց այս շարժման վեկտորն էլ ուղված չէ դեպի իշխանափոխություն։ Այս շարժման դեպքում մենք ամսի 18-ին նախաձեռնության տարբեր անդամների ելույթ ունեցան, մենք տեսանք, որ կարմիր թելով բոլորի ելույթներում գնում էր այն միտքը, որ այն ամենայնիվ բոլորը փաստում են եւ հասկանում են, որ Հայաստանում ստեղծված իրավիճակի մեղավորները եւ այն հարցի, որի համար իրենք պայքարում են, հանցագործ իշխանություններն են։ Դա մենք չենք տեսնում նախորդ նախաձեռնությունների դեպքում, որոնք երբեմն այնպիսի իրավիճակներ էին ստեղծում, որ անգամ Սերժ Սարգսյանին ձեռնտու լինի իրենց հարցի լուծումը, շարժվելով այն տրամաբանությամբ, որ մեզ իշխանափոխությունը չի հետաքրքրում, հետաքրքրում է մեր հարցը, թե ինչպես կլուծվի այդ հարցը, էական չի։ Այսինքն այս նախաձեռնությունը նաև դրանով է տարբերվում մյուս նախաձեռնություններից, եւ բնական է, որ իշխանությունները տեսնելով այդ տարբերությունը, որը վտանգ է սպառնում իրենց, անմիջապես պետք է փորձեն վարկաբեկել քաղաքական ուժերին, ինչն էլ ըստ էության փորձում են անել։ Դուք ճիշտ ասացիք, որ քաղաքական ուժերը իրենք միջև հանրահավաք, հանրահավաքի ժամանակ եւ հետո էլ անդադար հայտարարել են, որ այո, հանրահավաքը նախաձեռնությանն է եւ իրենք այստեղ ներկայ են գտնվում որպես հրավիրալ, ինչը շատ նորմալ է։ Արթուր, բայց պիտի երևի արժանին այնուամենայնիվ մատուցենք այլ քաղաքացիական մինչ այստեղ ունեցած քաղաքացիական նախաձեռնություններին, որովհետև անկախ նրանց հաջողության հասնելու չհասնելու հանգամանքից, նրանք կարողացան հող նախապատրաստել, մթնոլորտ ստեղծել եւ զարգացնել ու աճեցնել քաղաքացուն, որպեսզի նա ի վերջո վաղը 3 այսօր եւ վաղը կարողանա հանդես գալ պահանջատեր քաղաքացու դիրքերից։ Եվ վերադառնալով շարժման եւ առհասարակ միավորման առանցքին, որը կենսաթոշակային բարեփոխումների օրենքն է, որը այժմ գտնվում է սահմանադրական դատարանում, ամսի 25-ին պիտի քննարկվի նրա կասեցման, իսկ այնուհետև հակասահմանադրական ճանաչվելու հարցը։ Տեսեք, եթե ստացվի այնպես, որ սահմանադրական դատարանը ճանաչի հակասահմանադրական օրենքը եւ օրենքը դադարի գործել, այս դեպքում ինչ տեղի կունենա։ Վտանգավոր է, որովհետեւ իմ կարծիքով օրակարգը պահել միայն այդ հարցի վրա իր ներսում ունի որոշակի վտանգներ, որովհետեւ լուծվելու դեպքում եւ շարժումը կմարի եւ քաղաքացիական նախաձեռնությունը կդադարի գոյություն ունենալ եւ քաղաքական ուժերն էլ այլևս համախմբվելու առիթ չեն ունենա։ Ես կարծում եմ, քանի որ քաղաքացական նախաձեռնության ռազմավարությունը ճիշտ է մշակված եւ իրենց պայքարը թեև մեկ հարցի շուրջ է, բայց այնուամենայնիվ հստակ երևում է պայքարի վեկտորը, այսինքն չի բացառվում իշխանափոխության օրակարգի վերածվելու հեռանկարը, անկախ նրանից համանդրական դատանը համանդրական կճանաչի թե հակասամանդրական, շարժումը ինքը ունի հեռանկարի տարբերություն օրինակ նախորդ շարժումների, ենթադրենք տեսեք Մաշտոցի Պուրակի պարագայում, քանի որ չկար այդ պայքարի վեկտորը, հա, դեպի իշխանափոխություն, երբ խնդիրը լուծվեց, այսինքն այդ շոու օպերացիան իրականացվեց Սերժ Սարգսյանի կողմից, Սիրունչին, անգամ իրավական հարցության մեջ իրենց հարցերը չկարողացան նախաձեռնության անդամները լուծել, իրավական մասով խնդիրներ առաջացան, պայքարը մինչև վերջ չգնաց։ Ես կարծում եմ, որ եթե դուք հիշում եք իհարկե, որ 88 թվականի շարժումը դա միաց շարժում էր, որը սկսվեց էկոլոգիական շարժումից, այսինքն հստակ մի խնդիր էր դրված, լրիվ այլ պրոցեսներ էին գնում եւ այդ խնդիրը հետագայում լրիվ վերաճեց այլ խնդրի։ Ես կարծում եմ, որ այստեղ զուգահեռը տեղին է եւ շատ նման է իրավիճակը,
Եթե այն ժամանակ մենք անկախանում ենք սովետական միությունից, այս դեպքում մենք պետք է ուրեմն ձերբազատվենք իշխանություններից, որոնք ըստեղության զավթել են այնպես, ինչպես կարմիր բանակը ժամանակին Հայաստանի Հանրապետություն։ Ամսի 18-ին, հունվարի 18-ին ես էի Ազատության հրապարակում և ինձ համար շատ հաճելի էր, հետաքրքիր էր ու անսովոր էր տեսնել բոլոր 4 քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, Բարգավաճ Հայաստանին, Հայաղապուղական Դաշնակցությանը, Հայազգային Կոնգրեսին և Ժառանգությանը գրեթե համատեղ օրակարգով իրար փոխնեփող ամբյոնից ելույթ ունենալուց։ Դա ինձ որպես և լրագրողի և քաղաքացու դուրեկան էր, և հիմա ինձ մի հարց է հետաքրքրում, Արթուր, տեղի է ունեցել ազգային ժողովի խմբակցությունների համախմբում։ Կուսակցությունները դեռ առաջնորդների մակարդակով նման հայտարարություն չեն արել։ Սա ինչ-որ բան նշանակում է, սա ինչ-որ ենթատեքստ իր մեջ ունի, թե քանի որ խմբակցությունները ներկայացնում են կուսակցություններին, կարող ենք ասել, որ կուսակցություններն էլ հանդես են գալիս համախմբված, որովհետև նախորդ փորձը հաշվի առնելով չի ստացվում, 4 կուսակցությունների համագործակցություն Հայաստանում չի ստացվում։ Ես կարծում եմ, որ Հայաստան տեղի ունենում բուրժուադեմոկրատական հեղափոխություն։ Բուրժուադեմոկրատական հեղափոխությունը ընթացքի մեջ է։ Այն ունի, ինչպես ցանկացած գործընթաց, ունի տարբեր փուլեր, հա։ Ես կարծում եմ, որ 4 քաղաքական ոչիշխանական ուժերը այս պահին դեռևս հավանաբար պատրաստ չեն միավորվելու, թեև ամսի 18-ին մենք տեսանք, որ կա այո հասարակական պահանջարկ, որպեսզի միավորվեն քաղաքական ուժերը, քաղաքացական նախաձեռնությունները, հասարակական կազմակերպությունները և այլ միավորումները։ Ես ուղղակի համոզված եմ, որ սա այդ բուրժուադեմոկրատական հեղափոխության ընթացքի փուլերից մեկն է, և հաջորդ փուլերը մենք ականատես ուղղակի կլինենք, ու տրամաբանությունն է հուշում, և այլ կերպ չէլ կարող լինել, որ այդ 4 քաղաքական ուժերը արդեն կուսակցությունների մակարդակով համատեղ հանդես կգան և կբարձրացնեն ոչ միայն կուտակային կենսաթոշակի հարցը, այլ բոլոր այն հարցերը, որոնք ուզում են Հայաստան քաղաքացուն։ Իսկ թիվ 1 հարցը այդ շարքում Հայաստանը Սերսարքսյանին ձերբազատելու, ազատելու հարցն է։ Արթուր, եւ վերջին հարցը, որը ձեզանից ուղղակի կխնդրեի կոմենտ անել Շարմազանովի հարցազրույցի մի հատվածին, երբ լրագրողը Էդուարդ Շարմազանովից հարցնում է հնարավոր է, որ հետագայում համագործակցությունը 4 ոչիշխանական ուժերի տեղի ունենա, որը կբերի Հայաստանում հավանական հեղափոխության, պարոն Շարմազանովը պատասխանում է, որ ինչպես կարող են համագործակցել քաղաքական 4 ուժերը, եթե նրանցից 2-ը նկատի ունի Հայազգային Կոնգրեսին և Ժառանգությանը, իրենց ներսում խնդիրներ ունեն։ Սա ես կարծում եմ, որ հանրապետական կուսակցությունը պետք է նախ եւ առաջ իր կուսակցության ներսում ունեցած խնդիրներից խոսի, և այդ խնդիրները փոքր չեն, չնայած դրա մասին շատ չի գրվում, բայց ակնհայտ էր, հատկապես հայ-ռուսական գազային համաձայնագրի քննարկման ժամանակ, որ հանրապետական կուսակցության ներսում եւս խմորումներ են տեղ ունենում, և ես համոզված եմ, որ եթե ստեղծվի մի իրավիճակ, երբ 4 դիմադիր քաղաքական ուժերը համատեղ հանդես կան, հանրապետական կուսակցությունը առնետավաստքից ուղղակի կփլվի, դրա համար լավ կլինի, որ Շարմազանովը մտածի իր կուսակցության մասին։ Ի դեպ, ես ձեզ ասեմ, որ ես այդքան մեծ վտանգ չեմ տեսնում իշխանության ներկայացուցիչների այս գործընթացի վրա հարցակումների մասով, որովհետև ես կարծում եմ, որ ինչքան իշխանությունը, վարկաբեկված իշխանությունները փորձեն հակազդել, այդքան ժողովուրդը կհասկանա, թե որտեղ է ճշմարտությունը։ Շատ ավելի վտանգավոր է այն, երբ ընդդիմադիրի կեցվածքով գործիչները, հասարակական, քաղաքական, որոնք իրականում սպասարկում են իշխանության շահը, կեղծ կոնցեպցիաներ առաջ մղելով փորձում են վարկաբեկել այդ գործընթացը, հատկապես քաղաքական ուժերին։ Ես կարծում եմ, որ սրանից է պետք զգուշանալ, և ես համոզված եմ, որ իշխանությունները հերթական անգամ նույն տեխնոլոգիային են դիմելու, և ոչ թե իրենք իրենց դեմքով են խոսելու, այլ խոսելու են կեղծ ընդդիմադիրների միջոցով։ Այդ իսկ պատճառով պետք է շատ ավելի մեծ ուշադրություն դարձնել մամուլում այդ կեղծ ընդդիմադիրների, 4 իշխանական ոչ իշխանական ուժերին, և այս գործընթացը վարկաբեկելը կասեցնելու համար։ Ես ուզում եմ մեջ բերել
Շարժման դեմ եմ, շարժման նախաձեռնության անդամներից մի քանիսի խոսքեր այսպես ընդհանրացրած, նրանք խոսելով հավանական վարկաբեկումից նշում են, որ դա իրենց չի անհանգստացնում, այս կամ այն ուժի, այս կամ այն անձի, այս կամ այն քաղաքական գործընթացների հետ իրենց փորձել ասոցացնել, նույնպես չի անհանգստացնում, որովհետև իրենք հասուն, գիտակից, խելացի, պատրաստված քաղաքացիներ են, և նրանք դուրս են եկել Հայաստանի Հանրապետությունում իրենց սահմանադրությամբ երաշխավորված իրավունքները իրացնելու համար։ Մի բան էլ ավելացնեմ, ես այո համաձայն եմ, որ դեմեմի նախաձեռնողները շատ հասուն քաղաքացիներ են և ունեն քաղաքացիական և քաղաքական մտածողություն։ Ես կարծում եմ, որ իրենք կարողացան մշակույթ փոխել Հայաստանում քաղաքացիական դաշտում այն իմաստով, որ եթե նախկինում քաղաքացական շարժումների անվան տակ երբեմն հանդես էին գալիս քաղաքական հստակ նպատակներ ունեցող խմբեր, որոնք քաղաքական շահեր էին հետապնդում քաղաքացականի անվան տակ և փոխում էին ամբողջ տրամաբանությունը, ապա դեմեմ նախաձեռնությունը գտնվում է իրապես քաղաքացական դաշտում։ Եվ ես պետք է ասեմ, որ այդ դիմակը ըստ էության նրանք կարողացան պատրել, և դա շատ առողջ պրոցես է։ Շնորհակալություն Արթուր մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի Բեկում ժողովրդավարության աջակցության կենտրոնի նախագահ Արթուր Մինասյանի հետ։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։